Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի պետական դումայի նախագահն իր այս պաշտոնում առաջին անգամ է հյուրընկալվում Հայաստանում եւ ասում է, որ շնորհակալ է հայկական կողմին ջերմ հյուրընկալության համար։ Մեզ համար շատ թանկ են Հայաստանի հետ հարաբերությունները եւ ողջունելի է, որ դրանք առաջընթացի դինամիկա ունեն, ասաց Սերգեյ Նարիշկինը հավելելով. Հայաստանն ու Ռուսաստանը ռազմավարական գործընկերներ եւ դաշնակիցներ են եւ ակտիվորեն եւ արդյունավետորեն համագործակցում են բոլոր ոլորտներում։ Торгово-экономическое сотрудничество между двумя странами развивается по возрастающей линии. Мы восстановили объем торговли между двумя странами до уровня, который мы достигли до кризиса, мирового экономического кризиса 2008 года. Крупнейшие российские системообразующие компании работают в Армении, инвестируют средства в экономику Армении, и объем инвестиций российских компаний составляет порядка 3 миллиардов долларов. Սերգեյ Նարիշկինն ու Հովիկ Աբրահամյանը խոսեցին նաև միջազգային խորհրդարանական կառույցների փոխգործակցության խորացման անհրաժեշտության մասին, կարևորեցին խորհրդարանական դիվանագիտության ակտիվ դերակատարումը միջպետական հարաբերությունների ամրապնդման գործում, արձանագրեցին արդյունավետ համագործակցություն նաև ՀԱՊԿ խորհրդարանական վերաշողովում։ Սեպտեմբերին Երևանում կկայանա ՀԱՊԿ անդամ երկրների խորհրդարանների անվտանգության և պաշտպանության հարցերի հանձնաժողովների նախագահների առաջին խորհրդակցությունը։ Հաշվի առնելով երկու խորհրդարանների միջև ձևավորված սերտ համագործակցությունը եւ փոխգործակցությունը խորացնելու անհրաժեշտությունը, հայկական կողմը առաջարկեց քննարկել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում եւ Ռուսաստանի Դաշնության պետական դումայում երկու խորհրդարանների ներկայացնելու ինստիտուտի ձևավորման հնարավորությունը։ Ընդլայնված կազմով հանդիպման ընթացքում կողմերը խոսեցին Եվրասիական տնտեսական միության շրջանակներում տեղի ունեցող ինտեգրացիոն գործընթացների, նաեւ ԱՊՀ շրջանակներում ազատ առևտրի գոտու ստեղծման պայմանագրի մասին։ До сегодняшнего дня договор о зоне свободной торговли подписали и ратифицировали Россия, Белоруссия, ну и вот мы рассчитываем, что совсем скоро Армения станет третьей страной, и таким образом договор вступит в силу. Հումանիտար ոլորտում համագործակցության շրջանակներում Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի պետական դումայի նախագահը կարևորեց Հայաստանի կրթօջախներում եւ բուհերում ռուսաց լեզվի դասավանդման բարձր մակարդակն ու ռուսալեզու մասնագետների թվի ավելացումը։ Իդեպ Սերգեյ Նարիշկինը Հովիկ Աբրահամյանի ուղեկցությամբ եղավ նաեւ ազգային ժողովի նիստերի դահլիճում, ծանոթացավ հայ օրենսդիրների աշխատանքային պայմաններին։ Լիլիթ Կասյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։